Ուրեմն 2018 թվական գյուղատնտեսության նախարար եմ, գյուղերից մեկի մեր բնակիչներից մեկը կառավարություն նամակ է գրում, փող է ուզում, որ տունը վերանորոգեն, գյուղ բառը տեսնում են աշխատակազմում, ուղարկում են գյուղատնտեսության նախարարություն։ Հիմա մոտավորապես նույնն է։ Ապահովագրությունը ֆինանսական ինստրումենտ է։ Ինքը պետք է քննարկվեր ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի հանձնաժողովում։ Գլխադասային հանձնաժողովը մենք պետք է լինենք։ Տիկին Վարդանյանի հետ քննարկել եք, լավ եք արել։ Ես էլ եմ շատ հաճախ քննարկում, քննարկման համար շատ հաճելի քննարկակից է։ Բայց սա ֆինանսական ինստրումենտ է։ Հիմա, եթե 18 միլիարդ է, ինչու է 42 միլիարդ վերցնում։ Դա հարց մեկ։ Երկրորդը, ինչի վրա դա ծախսվելու։ Կոնկրետ, ինչի վրա ծախսվելու։ Ասում եք, սա ոնց որ թե բյուջետային է, բայց այդքան է բյուջետային չի։ Մի հատ կողմնորոշվեք։ Ծովախոզուկը ծովային կենդանի է, թե խոզ է։ Հիմա դուք ասում եք, էս է, բայց ոնց որ թե էն է, բայց ոնց որ թե չգիտեմ ինչ է։ Մյուսը, մյուս հարցը։ Էս ավելին ավելի դիմաց Եվրամիության ինստրումենտը բյուջետային աջակցության, բայց դա ուրիշ խնդիր է։ Անում ես, ստանում ես, անում ես, ստանում ես։ Եթե դուք վարկ եք վերցնում, ինչի՞ եք էս բարդ ֆինանսական էկզոտիկ ինստրումենտի մեջ մտել։ Եթե անեմ, պարտքը կտան, մինչև անելը պարտավորության խնդիր կա, եթե մի հատ է ժամկետ անցվի, այլ խնդիր կա։ Եթե կոնկրետ գնայիք ասեիք, իմ համար 18 միլիարդ է էս, իմ համար չէ, էլի, հանրապետության համար, էս համակարգը ներդնելու համար պետք է 18 միլիարդ, սրա համար աշխատավարձ էսքան, համակարգիչ էսքան, պարկետ կամ չգիտեմ, խալի գրասենյակի համար էսքան, ուրիշ խնդիր է։ Բայց հարցը քննարկել եք առնվազն կիսատ խորհրդարանի մակարդակով, մտել եք ամենաբարդ ֆինանսական ինստրումենտի մեջ եւ հավելյալ ռիսկ եք ստեղծում պետության համար։ Շնորհակալություն։ Արսեն Թորոսյան։